Նայեք, թե ինչ ասաց Աստված Մովսեսին, երբ նրան հարցրին՝ ինչ է նրա անունը։ Աստծո պատասխանը հավանաբար ավելի շփոթեցրեց Մովսեսին։ Ելից 3:14։ Եւ Աստված ասեց Մովսեսին. «Ես եմ, որ եմ»։ Նա Աստված է, ամենակարողը, եւ նա ամեն ինչի արարիչն է։ Խեղճ է այն մարդը, ով ասում է, որ Աստված գոյություն չունի, քանի որ նրանք նույնպես այստեղ չէին լինի, եթե նա չլիներ։ Եվ նրանք հրաժարվում են քայլել նրա հետ, ինչը նրանց կտանի դեպի կրակի եւ ծծմբի լիճ։ Ժամանակն է, որ դուք գտնեք Տիրոջը։ Աղոթենք։ Հայր, ես աղոթում եմ բոլորի անունից։ Այս մարդը կարող է պահանջել այն հայտնությունը, որը դու պատրաստվում ես տալ։ Այս մարդը ցանկանում է փոխվել։ Ես հիմա կապում եմ այս մարդու կյանքում եղած ողջ չարիքը եւ դուրս եմ նետում այն Հիսուսի անունով։ Ամեն։ Ամեն։